Ինչպես արդեն տեղեկացրել ենք, ողջ մամուլում արդեն 24 ժամ է տարածվում է երեկ Աջափնյակում տեղի ունեցած սարսափելի կրակոցների կադրերը։ Այս կրակոցների արդյունքում սպանվել է 45-ամյա Արսեն Վարդանյանը, ով ռեստորանային երգիչ է։ Արսեն Վարդանյանը ամեն օր ռեստորանային համալիրում հանդես էր գալիս իր երգերով և այդպիսով ուրախացնում հյուրերին։ Համացանցում տարածվում են Արսեն Վարդանյանի կադրերը, որտեղ երևում է, որ նա բավականին երիտասարդ, ինչպես նաև կյանքով լեցուն մարդ էր։ Լրագրող Լիա Սարգսյանը Facebook-յան իր էջում գրում է. «Աղմկահարույց կրակոցներն ու սպանությունը եղել է կնոջ պատճառով։ Նոր մանրամասներ»։ Իշխանություն լրատվականի տեղեկություններով այսօր Երևանում տեղի ունեցած աղմկահարույց կրակոցներն ու սպանությունը եղել է կնոջ պատճառով։ Կրակոցների կիզակետում Աջափնյակում փողոցային կյանքով հայտնի Նարեկն է։ Ըստ մեզ հասած տեղեկությունների, նա փորձել է քայլեր անել միջադեպի մյուս կողմի տղաներից մեկին մտերիմ կնոջ նկատմամբ, ինչն էլ դարձել է լարվածության պատճառ։ Կենցաղային վեճը կարճ ժամանակում սրվել է և վերածվել հրաձգության, որի հետևանքով կա զոհ։ Սկզբում միմյանց դանակահարել են, հետո գործի են դրել ավտոմատներ։ Տեղեկություններ էին շրջանառվում, թե դեպքը կարող է կապ ունենալ Ֆազի ընտանիքի հետ, սակայն մեր աղբյուրները պնդում են, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Ֆազի եղբայրը Գրիգոր Գրիգորյանն այս պահին Հայաստանում չէ և որևէ առնչություն չունի տեղի ունեցածի հետ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնել էինք։ Այսօր փետրվարի 18-ին մարտաֆիլմ հիշեցնող կրակոցներ են հնչել Երևանում։ Ժամը 16:00-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության, ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում և ՆԳՆ ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մաշտոցի բաժնում հերթական օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Աբելյան փողոցի 9 հասցեում կրակոցներ են հնչել և կան վիրավորներ։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, դեպքի վայր է ժամանել ՆԳՆ ոստիկանության պետ, ՆԳ նախարարի տեղակալ, ոստիկանության գեներալ-մայոր Կամո Ցուցուլյանը։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկությունը հավաստի է, իսկ ոստիկանության աշխատակիցները պարզել են, որ նշված վայրից հրազենային վնասվածքներով 10 քաղաքացի տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Դեպքի փաստով քննչական բաժնում մի խումբ անձանց նկատմամբ սպանության փորձի հատկանիշներով և ապօրինի զենք պահելու, կրելու, օգտագործելու հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Դեպքի վայրում հայտնաբերվել է ինքնաձիգով ատրճանակից կրակված մի քանի պարկուճ, արյունանման դանակ, Լեքսուս, որի վրա առկա են կրակոցի հետքեր։ Այս պահին քրեական և համայնքային ոստիկանները պարզում են վիրավորների և Լեքսուսի սեփականատիրոջ ինքնությունը։ Փետրվարի 14-ին Շամշյան է զանգահարել օրեր առաջ Արմավիրի մարզի գյուղերից մեկում իրենց խոսքով առևանգված 15-ամյա աղջկա հարազատներից մեկը։ Նա փոխանցել է աղջկա ծնողների կոչը ուղղված առևանգողին և իրավապահ մարմիններին։ Հարազատի խոսքով դեպքը տեղի է ունեցել փետրվարի 11-ին, երբ անչափահաս աղջիկը դպրոցից տուն վերադառնալիս ենթադրաբար առևանգվել է և տեղափոխվել անհայտ ուղղությամբ։ Ըստ ընտանիքի անդամների, ծնողները որևէ հստակ տեղեկություն չունեն աղջկա գտնվելու վայրի կամ առևանգման նպատակի վերաբերյալ և արդեն մի քանի օր շարունակ անհանգիստ վիճակում են։ Ծնողները դիմել են ոստիկանություն և իրավապահ մարմիններից տեղեկացրել են, որ գործը գտնվում է ընթացքի մեջ։ Ծնողները որևէ պարագայում չեն ցանկանում բանակցել կամ որևէ համաձայնության գալ առևանգողի հետ։ Նրանց միակ ցանկությունն է հնարավորինս արագ գտնել իրենց դստերն ու ապահով վերադարձնել տուն, փոխանցել է զրուցակիցը։ Նրա խոսքով ընտանիքը տեղեկություններ ունի, որ աղջկան հնարավոր է առևանգել է գյուղերից մեկի բնակիչը, սակայն աղջկա գտնվելու հստակ վայրը հայտնի չէ։ Աղջկա հարազատները հույս են հայտնում, որ ՀՀ իրավապահ մարմինները, մասնավորապես ՆԳՆ ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Արմավիրի բաժինը կուժեղացնեն որոնողական աշխատանքները և հնարավորինս կարճ ժամանակում կհայտնաբերեն անչափահասի գտնվելու վայրը, ապահովելով նրա անվտանգ վերադարձը ընտանիք։ Դեպքի առթիվ ընտանիքը շարունակում է համագործակցել իրավապահ մարմինների հետ և սպասում է գործի արագ բացահայտմանը։ Փետրվարի 11-ին ժամը 12:50-ի սահմաններում Սպիտակ բժշկական կենտրոն է տեղափոխվել Լոռու մարզի բնակիչ 13-ամյա մի տղա։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, բժիշկները ոստիկաններին հայտնել են, որ երեխան իրենց մոտ է տեղափոխվել ծեծված և գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում ու ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն տալու։ Երեխային ռեանիմոբիլով տեղափոխում են Երևանի մասնագիտացված հիվանդանոցներից մեկը։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով, երեխան 13-ամյա Ալիկ Հ-ն է, ով սովորում է Լոռու մարզի այն դպրոցում, որտեղ նա դաժան ծեծի է ենթարկվել, և հենց դպրոցից էլ նրան այդ վիճակում տեղափոխել են հիվանդանոց։ Երկուսին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 21:45-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության, ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մաշտոցի բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ շտապօգնության 26 խումբը Կրծքավանդակի շրջանում ցավ կանչով մոտեցել է Նորաշեն թաղամասի տներից մեկը, որտեղ մինչ շտապօգնության խմբի հասնելը հանկարծամահ է եղել 29-ամյա Գագիկ Ղ-ն։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, մեկնել է ոստիկանության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը ավագ համայնքային ոստիկանի գլխավորությամբ։ Ահազանգով ժամանել են նաև ՀՀ Քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Աջափնյակ և Դավիթաշեն վարչական շրջանների քննչական բաժնի խումբը օրվա պատասխանատու հերթապահ քննիչի գլխավորությամբ։ Արտաքին քննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Քննիչի հանձնարարականով նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Դեպքի փաստով քննչական բաժնում սպանություն, հանկարծամահություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով՝ Գագիկ Ղ-ն աշխատում էր Հայաստանում հայտնի ՍՊ-ներից մեկում որպես սպասարկման մասնագետ։ Շամշյան կոմը հունվարի 2-ին ֆոտոռեպորտաժ տեսանյութեր հրապարակել Արարատի մարզում տեղի ունեցած արտառոց դնչադեպի մասին, երբ ամուսինը սուր կտրող ծակող առարկայով վնասվածքներ էր պատճառել հղի կնոջը։ Դեպքի փաստով ՀՀ Քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչությունում մարմնական վնասվածքներ պատճառելու հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, իսկ ՀՀՆԳՆ ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության Արարատի մարզային վարչության ծառայողները վարչության պետ Սարիբեկ Ռուստամյանի գլխավորությամբ ստացված օպերատիվ տեղեկություններով պարզել են դեպքի հետ կապված որոշ հանգամանքներ։ Այդ օրը ժամը 18:55-ի սահմաններում Արտաշատ բժշկական կենտրոն է տեղափոխվել կտրած ծակած վերքեր ախտորոշմամբ Արարատի մարզի բնակիչ 24-ամյա Ռաֆիկ Հ-ն, ում վիճակը բժիշկները գնահատել են ծանր։ Իսկ ժամը 18:50-ի սահմաններում պարանոցի և որովայնի շրջանում կտրած ծակած վնասվածք ախտորոշմամբ Մասիս բժշկական կենտրոն է տեղափոխվել Արարատի մարզի բնակիչ 25-ամյա Նուշիկ Ա-ն, ով այնուհետև տեղափոխվել է Երևան Աստղիկ բժշկական կենտրոն, որտեղ էլ պարզվել է, որ նա ստացել է պարանոցի և ձեռքերի շրջանի կտրած ծակած վերքեր վնասվածքներ։ Տեղում պարզվել է նաև, որ Նուշիկ Ա-ն 6 ամսական հղի է։ Պարզվել է, որ վիրավորներից Ռաֆիկ Հ-ն էլ ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է Երևանի հիվանդանոցներից մեկը։ Մինչ բժիշկները պայքարում էին երկու վիրավորների կյանքի համար, Արարատի քրեական ոստիկանները պարզել են, որ Նուշիկ Ա-ին դանակահարել է նրա ամուսինը, Արարատի մարզի բնակիչ 27-ամյա Հրահատ Ա-ն, Երևան-Երասխ ավտոճանապարհի Ադանա ռեստորանային համալիրի հարևանությամբ Ռաֆիկ Հ-ի կողմից վարած Օպել մակնիշի ավտոմեքենայում, և երբ Ռաֆիկ Հ-ն տեսել է, թե ինչպես է ամուսինը դանակահարում կնոջը, փորձել է հանդարտեցնել, սակայն ինքը նույնպես դանակի հարվածներ է ստացել, իսկ Հրահատ Ա-ն այնուհետև դիմել է փախուստի։ Հունվարի 9-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 12:10-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Վեդիի բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ Արալեզ գյուղում Երևան-Վեդի երթուղին սպասարկող ավտոբուսի մեջ տղամարդու դի կա։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ժամանել է ոստիկանության Վեդիի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Արմեն Մկրտչյանի գլխավորությամբ։ Վեդիի համայնքային ոստիկաններն ու պարեկներն ավտոբուսի սրահում հայտնաբերել են Արարատի մարզի բնակիչ 72-ամյա Վալոդ Մ-ի դին։ Դեպքի փաստով Վեդիի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արտաքին քննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Ըստ նախնական տեղեկությունների, տղամարդը հանկարծամահ է եղել։ Արտառոց դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 19:10-ի սահմաններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Երևան-Երասխ-Մեղրի ավտոճանապարհին Ադանա ռեստորանային համալիրի հարևանությամբ դանակահարություն է տեղի ունեցել և կա վիրավոր։ Նշված վայրից դանակահարված վիճակում հիվանդանոց է տեղափոխվել հղի կին։ Քրեական ոստիկանները դեպքի վայրում հայտնաբերել են Օպել մակնիշի ավտոմեքենա, որի վրա և դրսում կան արյունանման հետքեր։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկություններով՝ քրեական ոստիկանները պարզել են, որ հղի կնոջը հայտնաբերված Օպելի մեջ դանակահարել է ամուսինը և ձեռնարկում են անհրաժեշտ միջոցառումներ նրան և հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, ինչպես նաև ճշտում են կասկածյալի և վիրավորի ինքնությունը։